Խոստովանություն հեռուստանախագծի տաղավարի հյուրը Գևորգ Սիրեկանյանն է։ Կյանքի դրվածքը կարծում են, որ համ դու անես, սրտացավ լինես քո ընկերների նկատմամբ, համ էլ փոխադարձն էլ տեսնես։ Ինչ հրաշքով է ընտրվել Գևորգի անունը։ Մորական տատիկիս երազին գալիս է սուրբը ու ասում, որ տղա թոռնիկ եք ունենալու ու անունը կդնեք Գևորգ։ Ով է Գևորգի անակնկալ հյուրը, ում վերջին անգամ տեսել է 23 տարի առաջ։ Օ, Համեցեք, տիկին Մելանյա։ Վայ, ես Շատ հուզիչ հանդիպում մեր տաղավարում։ Բարև։ Գևորգի կյանքի դիպվածները շատ են և նրանք շղթայի պես կապված են իրար։ Երբ որ հագուստը, իմ սովորական հագուստը փոխում էի զինվորականի, ես նայում էի, ինձ ասում էի, լավ, հետաքրքիր է, ես մի տարի հետո որտեղ կլինեմ այս հագուստով։ Ով է Գևորգ Սիրեկանյանի անակնկալ նամակի հեղինակը։ Ասեմ նաև շատ վտանգավոր ճանապարհով ենք անցել։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22:30-ին։